Կենտրոնի եթերում Էպիկենտրոնը շարունակում է աշխատանքը։ Ես Տաթևիկ Ավետիսյանն եմ, բարի երեկո։ Օրվա կարևոր իրադարձությունները նախամարոտ։ Արշակ Սրբազանը հրաժարվում է այցելել քննչական կոմիտե։ Տեսանյութերի փորձաքննության եզրակացությունը համարում է օբյեկտիվությունից զուրկ։ Այս երկու օրը մենք առիթ կունենանք հանդիպելու ավելի լայն ընդգրկուն ֆորմատով։ Տնտեսական մտածողությունը եւս պետք է փոխվի։ Փաշինյանի ուղերձները գործարար համայնքին։ Հայաստանի պետական շահը տնտեսական զարգացումն է։ Թուրքիա այցի երրորդ օրը։ Հռոմի Սրբազան քահանայապետի հանդիպումը Պոլսո հայոց պատրիարքի եւ Արամ վեհափառի ներկայացուցչի հետ։ Ինչպես են պայթել Թուրքիայից Ռուսաստան նավարկող լցանավերը։ Անկարան առաջ է քաշում արտաքին միջամտության վարկածը։ Երևանի օդը ոչ թե վտանգավոր է, այլ անբարենպաստ։ Ինչ ցուցանիշներ են գրանցվել վերջին օրերին։ Արդեն 69 տարվա վավերագրություն, նոյեմբերի 29-ը հայկական հեռուստատեսության օրն է։ Հարցազրույց Արթուր Բախտամյանի հետ։ Հեռուստատեսությունը շարունակ գաղտնիքների բացահայտման շրջան է։ Արդյունքները երկար չեն սպասեցնում։ Հաշմանդամություն ունեցող մարզիկները շարունակում են անվճար մարզվել Օլիմպիադանում։ Գագիկ Ծառուկյանը կարևոր ուղերձ է հղել մանրամասը ներկայացնելով Քրիստոսի արձանի շինարարության ու նախաձեռնության կարևորությունը։ Ընդարձակ տեքստում ընդգծվում է, որ բաժանված հասարակության եւ խոր հակասությունների պայմաններում արձան համալիրը կոչված է դառնալու վայր, որը պատկանում է բոլոր հայերին, անկախ կուսակցություններից, ճամբարներից կամ հակամարտություններից։ Նշվում է, որ Արցախյան ողբերգությունից հետո Հայաստանին անհրաժեշտ է խորհրդանիշ, որը վերադարձնում է տոկունության, վստահության ու արժանապատվության զգացումը։ Սա Հայաստանի խաղաղարար, հումանիստական եւ մշակութային ներդրման խորհրդանիշն է 21-րդ դարում, նշել է Գագիկ Ծառուկյանը։ Մեր քաղաքացիների չդադարող հոսքը հատիս լեռ եւ աշխարհի բոլոր ծայրերից մեր հայրենակիցների հազարավոր դիմումները հատիս բարձրանալու եւ Քրիստոսի արձանի կառուցման աշխատանքներում կամավորական աշխատանքներ կատարելու ինձ մտորումների առիթ տվեցին։ Ես վաղուց ցանկանում էի ձևակերպել այս շինարարության, այս նախաձեռնության կարևորությունը։ Թույլ տվեք ներկայացնեմ իմ պատկերացումներն ու ապրումներն այս նախագծի շուրջ, հուսալով, որ այն ձեզ համար ավելի ու ավելի կարևոր ու սիրելի կդառնա։ Քրիստոսի արձանը պարզապես քարե հուշարձան չէ։ Դա հայտ է նոր ազգային ապագայի համար, բաց բոլոր նրանց համար, ովքեր պատրաստ են մտածել երկրի ոչ թե տարաձայնությունների մասին։ Սա նոր ազգային կոնսոլիդացիայի կենտրոն է։ Այն ձևավորվում է որպես համաժողովրդական նոր խորհրդանիշ, որը ծնվում է հայ ժողովրդի համար ամենածանր փորձությունների պահին։ Այն կոչված է դառնալու հայության հոգևոր եւ քաղաքացիական համախմբման կետ, որը զորացնում է հավատը, վերականգնում է արժանապատվությունը եւ ձևակերպում է Հայաստանի ուղին։ Առաջին հայկական ինքնության աշխարհագրական սիրտ։ Շինարարության վայրը պատահական չէ։ Հատիսն աշխարհագրական կենտրոն է հայոց քաղաքակրթության 3 մեծագույն խորհրդանիշների՝ Արարատի, Արագածի եւ Սևանի։ Այստեղ հատվում են մեր հիշողության, ուժի եւ հավերժության պատկերները։ Հուշարձանի տեղադրումն այս կետում համալիրը վերածում է հայկական կյանքի բնական կենտրոնի, որտեղ ժողովրդի անցյալը եւ ապագան միավորվում են մեկ տարածքում։ Երկրորդ միասնության եւ համաձայնության տարածք։ Բաժանված հասարակության եւ խոր հակասությունների պայմաններում համալիրը կոչված է դառնալու վայր, որը պատկանում է բոլոր հայերին, անկախ կուսակցություններից, ճամբարներից եւ հակամարտություններից։ Սա նոր համազգային տրամաբանության խորհրդանիշն է, ներքին տարանջատումից դեպի միասնություն, փոխադարձ անվստահությունից դեպի համաձայնություն, թուլությունից դեպի պետական պատասխանատվություն։ Սա տարածք է, որտեղ ավարտվում է ներքին դիմակայության տրամաբանությունը եւ սկսվում է ազգային համաձայնության տրամաբանությունը։ Համալիրը կամուրջ է Հայաստանի եւ նրա սահմաններից դուրս ապրող միլիոնավոր հայերի միջև, տարբերությունների եւ ընդհանուր բարօրության միջև, հիշողության եւ ապագայի միջև։ Երրորդ արժանապատվության ճգնաժամին ի պատասխան։ Արցախյան ողբերգությունից հետո Հայաստանին անհրաժեշտ է խորհրդանիշ, որը վերադարձնում է տոկունության, վստահության եւ արժանապատվության զգացումը։ Հատիսը մեր ընդհանուր պատասխանն է աշխարհին։ Հայերը կարողանում են վերածնվել, ստեղծել եւ կառուցել երկիրը նույնիսկ ծանր փորձություններից հետո։ Հատիսը հայտարարում է. հայերը կարող են ստեղծագործել անգամ պարտությունների պահին։ Մենք կարողանում ենք կանգնել եւ կառուցել նոր իրականություն, հավատով եւ արժանապատվությամբ։ Քրիստոնեությունը միշտ եղել է հայկական ինքնության արմատը։ Հուշարձանը դառնում է այն արժեքների ամրապնդման նշանը, որոնք մեզ ուժեղ են դարձրել՝ պատասխանատվություն, կարեկցանք, փոխօգնություն, հարգանք մարդու կյանքի ու ազատության նկատմամբ։ 4. Ուղերձ աշխարհին, վերածնվող Հայաստանի կերպարը։
Քրիստոսի հուշարձանը դառնում է Հայաստանի միջազգային խորհրդանիշ որպես ստեղծելու եւ կառուցելու ունակ պետության, հոգեվոր մշակույթի պահապանի եւ խաղաղարար առաքելության կրողի, ժողովրդի, որը սպառնալիքների եւ ճնշումների պայմաններում էլ աշխարհին բերում է լույս եւ հումանիզմ։ Սա երկրի նոր այցեքարտն է Հայաստանի, որը կանգնած է խաչի կողքին եւ խոսում է ստեղծագործության ոչ թե պարտությունների լեզվով։ Քրիստոսի նոր հուշարձանը հայերի ճանաչման եւ հայության ներկա ու ապագա սերունդների հպարտության խորհրդանիշն է իրենց ժողովրդի եւ քրիստոնեական առաքելության համար։ Սա Հայաստանի խաղաղարար, հումանիստական եւ մշակութային ներդրման խորհրդանիշն է 21-րդ դարում։ Ես եւ իմ ընտանիքը ներդնում ենք մեր ռեսուրսները։ Ես ամբողջությամբ ներգրավված եմ շինարարության մեջ։ Իմ օրվա մեծ մասն անցնում է շինարարների, բանվորների հետ, ու ես դրանով հպարտանում եմ։ Ես մեծ ուրախությամբ իմ աչքերով տեսա նոր իրականություն։ Այս արձանը կառուցում եմ ես, բայց այն չի պատկանում ինձ։ Այն արդեն հայ ժողովրդինն է։ Այն արդեն ազգային կառույց է։ Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր մոնումենտալ արձանի նախագիծը ներկայացվել է Էստոնիայում Տալլինի միջազգային 29-րդ կինոփառատոնի շրջանակում։ Ֆիլմ արտադրողների համահայկական ֆեդերացիայի խորհրդի նախագահ, կինոռեժիսոր, պրոդյուսեր Հովհաննես Գալստյանն ասել է, որ փրկչի արձանի գաղափարը մեծ հետաքրքրություն է առաջացրել համաշխարհային կինոարդյունաբերողների շրջանում։ Ավելին, կինոաշխարհի հայտնիները ցանկություն են հայտնել այցելել Հայաստան եւ հատիսի գագաթին մասնակցել արձանի շինաշխատանքներին։ Ֆիլմ արտադրողների համահայկական ֆեդերացիայի պատվիրակությունը Էստոնիայի մայրաքաղաքում մասնակցել է համաշխարհային կինոարդյունաբերության հերթական խոշոր միջոցառմանը Տալլինի միջազգային 29-րդ կինոփառատոնին։ Կինոփառատոնի արդյունաբերական հարթակը Հյուսիսային Եվրոպայում ամենամեծն է, իսկ նախկին ԽՍՀՄ տարածքում միակն է, որ ճանաչվել է ԱԴԱՍ-ի ֆիլմ արտադրողների ազգային ասոցիացիաների համաշխարհային ֆեդերացիայի կողմից։ Միջոցառման շրջանակներում ներկայացվում են այն ֆիլմերը, որոնց հետ Էստոնիան ունի համատեղ արտադրողի կարգավիճակ։ Հայկական կինոյի միջազգայնացման ճանապարհին, որի սկիզբը դրվել է Գագիկ Ծառուկյան հիմնադրամի հետ ստորագրված հուշագրով, ընթանում ենք այդ ճանապարհով հայկական կինոյի միջազգայնացման, հայկական խաղարկային կինոյի իզոլացիոնից հայկական կինոն անջատելու եւ միջազգային ինտեգրման ճանապարհով։ Սա չափազանց կարևոր միջոցառում է մեզ համար։ Միջոցառումների ծրագրերից մեկում ներգրաված է նաեւ հայ-էստոնական վերաֆիլմը։ Տեղի կունենա վերաֆիլմի շնորհանդեսը, ֆիլմը կներկայացնեն հայ եւ էստոնացի պրոդյուսերները, ներկա կլինեն նաեւ ֆիլմում ներգրավված էստոնացի դերասանները։ Վերա, ասում Սեմեգ նստա Ամիրին այդ քինի, բայց դա պոմուշուց ստաց։ Վերաֆիլմն Արցախի շրջափակման 206-րդ օրը տեղի ունեցած ողբերգության մասին է։ 2023-ի հուլիսին հումանիտար աղետի մեջ ապրող արցախցիներն ու ամբողջ հայությունը լսեցին ահասարսուռ բոթի մասին։ Մարտակերտի շրջանի Աղաբեկալանջ գյուղից 30-ամյա Վերա Նարիմանյանը 3 եւ 6 տարեկան տղային ու աղջկան թողել էր տանը քնած ու ոտքով շտապել Մարտակերտ երեխաների համար սնունդ հայթայթելու։ Մոր տնից դուրս գալուց հետո երեխաներն արթնացել են եւ քայլել նրա հետևից։ Սննդի պակասից եւ քայլելուց հոգնած երեխաները ճանապարհին կայանած մեքենայի մեջ քնել էին։ Փոքրիկները հայտնաբերվել էին մահացած։ Հումանիտար աղետի հետևանքների մասին այս դրվագը կինոգործիչները ցանկանում են պատմել աշխարհին։ Ֆիլմը վերնագրվել է ողբերգության զոհ դարձած երեխաների մոր անունով Վերա։ Վերայի հեղինակները Տալլինում հանդիպել են ֆիլմերի վաճառքի գործակալների, փառատոնների ծրագրավորողների հետ։ Ֆեդերացիայի պատվիրակությունը հանդիպումներ է ունեցել նաև Էստոնական կինո ինստիտուտի Տալլինի արդյունաբերական հարթակի ղեկավարների, Վերայի դերասանական ու ստեղծագործական կազմի էստոնացի ներկայացուցիչների հետ։ Հայկական Enso Films եւ էստոնական Cuba Films ընկերությունները կնքել են պայմանագիր։ Կինո արտադրությամբ զբաղվող հայկական Cuba Films Էստոնիա ընկերության ծրագրի համակարգող ու պրոդյուսեր Մարիամ Վոսումեցը, որն ամռանը հյուրընկալվել էր Հայաստանում միջազգային փառատոնի շնորհավորական ուղերձ եղել Գագիկ Ծառուկյանին։ Ֆիլմ արտադրողների համահայկական ֆեդերացիայի ծրագրերին աջակցելու հայկական կինոին սատարելու համար Վոսումեցը հաջողություններ է մաղթել Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանի կառուցման պատմական առաքելության կյանքի կոչմանը։ Թանկագին պարոն Ծառուկյան, մեզ համար անչափ հաճելի է Տալլինում ընդունել Հայաստանի մեր գործընկերներին։ Մենք կտրուկ առաջընթաց ենք գրանցել Վերա կինո նախագծում, որտեղ էստոնական կողմի ներգրավվածությունը ու նաև պարտավորությունները շատ մեծ են։ Ցանկանում եմ հայտնել ձեզ իմ սրտան շնորհակալությունը այն աջակցության համար, որ ցուցաբերում եք մեր այս համատեղ կինո նախագծին։ Ավելի քան համոզված եմ, որ այս ֆիլմը դառնալու է երբևէ ստեղծված լավագույն հայկական կինոֆիլմերից մեկը։ Հույս ունեմ կրկին հանդիպել ձեզ մոտ ապագայում։ Կլինի Երևանում, թե Տալլինում կամ որևէ մեծ եվրոպական կինոփառատոնում։
Այս տարվա ապրիլին Գագիկ Ծառուկյան հիմնադրամի ու ֆիլմ արտադրողների համահայկական ֆեդերացիա հասարակական կազմակերպության կնքած համագործակցության հուշագրի շնորհիվ հայկական մի շարք կինոնախագծեր բեկումնային զարգացում գրանցեցին միջազգային կինո արդյունաբերական հարթակներում։ Մայիսին հեռանկարային 6 կինոնախագծեր շնորհանդեսներ ունեցան Կաննի կինոշուկայի ֆիլմ արտադրողների համահայկական ֆեդերացիայի տաղավարում, որոնցից 3-ի համար կնքվեցին համատեղ արտադրության պայմանագրեր։ Օգոստոսին եւ սեպտեմբերին նախագծերը ներկայացվեցին Վենետիկի կինոարտադրողների ոսկե ակումբում, ինչպես Կաննում եւ Վենետիկում, Տալինում եւս կինո արդյունաբերության պրոֆեսիոնալներին է ներկայացվել Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ Հայաստանում կառուցվող Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր արձանի նախագիծը։ Պետք է ասեմ, որ արձանի գաղափարը մեծ հետաքրքրություն է առաջացնում կինոարտնաբերողների մոտ, եւ մենք ունենք առաջարկներ արդեն ոչ միայն արձանի մասին տեղեկատվության տարածման, այլ նաեւ Հայաստանում туриզմի եւ Հայաստանի տնտեսական զարգացման վերաբերյալ մի շարք առաջակարգ մասնագիտական գրասենյակների կողմից առաջարկներ, ինչպես ներկայացնել Հայաստանը աշխարհին եւ այդ լույսի ներքո ինչպես ներկայացնել աշխարհին Հիսուս Քրիստոսի արձանի ստեղծման գաղափարը։ Այս ամենը մենք հավաքագրելու ենք եւ ներկայացնելու ենք ֆիլմ արտադրողների համայնքական ֆեդերացիայի գլխավոր հովանավոր Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամին անմիջապես Երևան վերադառնալուց հետո։ Եվ կարող եմ գաղտնիք բացել, մենք ունենք առաջարկներ մի շարք աստղերից, այսինքն մենք ունենք համաձայնություն մի շարք բարձրակարգ կինոաստղերի, որոնք նույնպես հետաքրքրված են գաղափարով։ Համաշխարհային կինոինդուստրիայի ներկայացուցիչները ցանկություն են հայտնել նաև 2026-ին այցելել Հայաստան եւ հատիսի գագաթին մասնակցել Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի շինարարական աշխատանքներին։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանն արձագանքել է Փաշինյանի հետ հանդիպելուց հետո բարձրացված հանրային աղմուկին։ Սրբազանը նշել է, որ հանդիպմանը մասնակցել է որպես Մայր Աթոռի եպիսկոպոսած հանձնախմբի անդամ եւ այն որևէ առնչություն չունի եւ չի կարող ունենալ Արցախի հիմնախնդրի եւ մեր հայրենակիցներին հուզող հիմնահարցերի հետ։ Աբրահամյանը վստահեցրել է, որ միշտ լինելու է իր հոտի կողքին ոտնահարված իրավունքների համար տարվող պայքարում։ Քննչական կոմիտեն հայտնել է, որ Արշակ Սրբազանի գործով ստացվել է դատատեսաձայնագրային եւ դիմանկարային փորձաքննության եզրակացությունը, համաձայն որի հաստատվել է տեսանյութերում arczepiskopos-ի պատկերված լինելու հանգամանքը։ Ըստ կոմիտեի նշված եզրակացության պատճենը տրամադրվել է Մայր Աթոռում հիշյալ տեսանյութերի ուսումնասիրման նպատակով ստեղծված հանձնախմբի անդամներից մեկին, քանի որ այն իրավաչափորեն առնչվել է հանձնախմբի շահերին։ Սրբազանի պաշտպանը հայտարարել է, որ քննչականն իրավունք չուներ այդպիսի եզրակացությունը տրամադրելու որևէ այլ անձի, այդ թվում հոգևորականների։ Արսեն Բաբայանը նշել է, որ Արշակ Սրբազանը հրաժարվում է այցելել քննչական կոմիտե, ծանոթանալու ի սկզբանե օբյեկտիվությունից զուրկ որոշմանն ու եզրակացությանը։ Սրբազանը եւ նրա պաշտպանն այսօր Մայր Աթոռում պատասխանել են լրագրողների որոշ հարցերի։ Այս երկու օրը մենք առիթ կունենանք հանդիպելու ավելի լայն ընդգրկուն ֆորմատով։ Մեկ օրում տեսագրության, այն էլ դիմանկարային փորձաքննություն պրակտիկայում չի եղել։ Իսկ որ մեկ օր է իրականացվել, մենք դրա մասին տեղեկացանք հոգևորականների կողմից տարածված գրության մեջ, որտեղ մասնավորապես նշում էին, որ ամսի 25-ին ստացել են եզրակացությունը եւ քննիչի կողմից ինձ ուղարկված գրության համաձայն հենց ամսի 25-ին էլ կայացվել էր որոշումը։ Բայց բացի այդ մեկ օրյա ժամկետում արվել է, նաև ես այնտեղ բազմաթիվ խնդիրների մասին էի խոսել, որ Արշակ Սրբազանը բազմաթիվ իրավունքներ ուներ, այդ թվում նաև այդ իրավունքներից նաև օգտվում էի ես որպես փաստաբան, ամենակարևորներից մեկը օրինակ հարցեր տալը փորձագետին, ասել են մոնտաժված չի, մոնտաժված չի, բայց դա չի նշանակում, որ իրական է, եւ մենք պնդել ենք, որ տեսագրության բովանդակության հետ Արշակ Սրբազանը առնչություն չունի։ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին այսօր նշում էր հայոց առաջին լուսավորիչներ Սուրբ Թաթեոս եւ Սուրբ Բարդուղիմեոս առաքյալների տոնը։ Ամենայն հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակով առաքյալների տոնը նաեւ հռչակվել է Աստվածամուխ Սուրբ Գեղարդի ուխտի օր։ Մայր տաճարում վեհափար հայրապետի հանդիսապետությամբ մատուցվել է Սուրբ Պատարագ, որի ընթացքում դուրս է բերվել Աստվածամուխ Սուրբ Գեղարդը, որի առջև խոնարհվել են հավատացյալները։ Գարեգին II լրագրողների հարցերին չի պատասխանել, իսկ պատարագիչ Դանիել եպիսկոպոս Վնդկյանը հոգևոր արարողության ժամանակ հայտարարել է. եկեղեցին ներսից վիրավորված է, դրսից ճնշումների տակ։ Երբ վերությունը անցնում է իր սահմանները, բոլորս ենք դժում։
Երբ հոգևորականները հանդարտում են, դա հայտարարություն է ամբողջ ազգի համար։ Թուրքիայցի երրորդ օրը կաթոլիկ եկեղեցու առաջնորդ Լևոն 14-րդ պապը Ստամբուլում հանդիպել է տեղական եկեղեցիների առաջնորդների հետ։ Վատիկանը հայտնում է, որ նրանց թվում են եղել նաև Պոլսու հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը եւ Մեծի տան Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինի ներկայացուցիչ, Կիպրոսի հայոց թեմի կաթողիկոսական փոխանորդ Գերաշնորհ Տեր Կոմիտաս արքեպիսկոպոս Օհանյանը։ Հանդիպումը տեղի է ունեցել ասորական ուղղափառ եկեղեցում, որը բացվել է 2023-ին եւ միակ եկեղեցին է, որ կառուցվել է Թուրքիայի Հանրապետության ստեղծումից ի վեր։ Հռոմի Պապի այցին զուգահեռ Թուրքիայում հատուկ գործողություն է իրականացվել ընդդեմ կրոնական քարոզիչ Ֆեթուլահ Գյուլենի հետևորդների։ Թուրքիայի ներքին գործերի նախարարը հայտնել է, որ օպերացիայի ընթացքում ձերբակալվել է ընդհանուր առմամբ 92 կասկածյալ, որոնք ֆինանսավորել են Թուրքիայում արգելված Ֆետո կազմակերպության հետ կապված կառույցները, սոցիալական ցանցերում զբաղվել հակաիշխանական քարոզչությամբ եւ երկրից փախչելու փորձեր արել։ Թուրքական ժանդարմերիան խուզարկություններ է անցկացրել Անկարա, Անտալիա, Բալաքեսիր, Բուրսա, Էրզրում, Հաթայ, Մերսին, Ստամբուլ, Իզմիր եւ եւս ավելի քան 10 խոշոր քաղաքներում։ Նախարար Ալի Ելիքայանն ասել է, որ պայքարը նրանց դեմ, ովքեր սպառնում են պետության տարածքային ամբողջականությանն ու խաղաղությանը, վճռականորեն շարունակվում է։ Թուրքիայի ափերի մոտ գրեթե միաժամանակ պայթել է 2 լցանավ, որոնք պատժամիջոցների տակ են ռուսական նավթ տեղափոխելու համար։ Թուրքիայի ծովային գործերի գլխավոր վարչությունը հաստատել է լցանավերի պայթյունները եւ ասել, որ օտարերկրյա դրոշի ներքո դեպի Նովորոսիիսկ նավարկող լցանավերի հրդեհները կարող էին առաջանալ արտաքին միջամտության, մասնավորապես անօդաչու թռչող սարքերի ներգործության հետևանքով։ Սկզբում պայթել է Կայրոս լցանավը, այնուհետև Վիրատը ծուխ արձակելով։ 2 նավերի վրա էլ սկսվել են փրկարարական աշխատանքներ։ Կոռուպցիոն մեղադրանքներից հետո Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի պաշտոնից հեռացված Անդրեյ Երմակը պատրաստվում է մեկնել ռազմաճակատ։ New York Post-ին տված հարցազրույցում Զելենսկու նախկին մերձավորն ասել է, որ պատրաստ է ցանկացած ճնշման։ Երմակը վստահեցրել է, որ ազնիվ եւ պարկեշտ մարդ է։ Նա ասել է, որ զզվում է իրեն ուղղված ցեղհարձակումներից, բայց ավելի զզվելի է ճշմարտությունն իմացողների աջակցության բացակայությունը։ Ես ծառայել եմ Ուկրաինային եւ չեմ ցանկանում խնդիրներ ստեղծել նախագահ Զելենսկու համար, ասել է նախկին պաշտոնյան։ Դամասկոսի արվարձանային Բեյթ Ջին գյուղի բնակիչները հողին են հանձնել Իսրայելի հարվածների հետևանքով զոհված համագյուղացիներին։ Բնակիչները կոչ են արել Սիրիայի անցումային կառավարությանը պաշտպանել իրենց, վստահեցնելով, որ իրենք ոչ ոքի չեն հակադրվում, այդ թվում Իսրայելին։ Սիրիական Սանա լրատվական գործակալության հաղորդմամբ գյուղի վրա վերջին հարձակման ժամանակ զոհվել է 13 մարդ, տասնյակները վիրավորվել են, այդ թվում երեխաներ։ Բացի այդ, իսրայելական ուժերը ձերբակալել են 3 անձի։ Իսրայելի բանակը հայտարարել է, որ իրականացրել է ահաբեկչական խմբի անդամներին ձերբակալելու գործողություն հիմնվելով հետախուզական տվյալների վրա։ 2024 թվականի դեկտեմբերին Դամասկոսում ժամանակավոր կառավարության իշխանության գալուց ի վեր Իսրայելը ընդլայնել է իր վերահսկողությունը Սիրիայի հարավում, տեղակայելով ուժեր բուֆերային գոտում։ Միացյալ Նահանգների պատերազմի նախարար Փիթ Հեքսեթը Վաշինգտոնում աղոթել է ամերիկացի զինվորների համար, որոնցից մեկը Սպիտակ տան մոտակայքում տեղի ունեցած կրակոցներից զոհվել է, եւս մեկը ծանր վիճակում է։ Բժիշկներն այժմ պայքարում են ազգային գվարդիայի օդուժի սերժանտ 24-ամյա Էնդրյու Վուլֆի կյանքի համար։ Նախարարը վերահաստատել է Պենտագոնի լիակատար աջակցությունն ամերիկյան զորքերին թե միջազգային, թե ներքին առաքելություններում։ Հեքսեթն ասել է, որ նախագահ Թրամփի հրամանով Վաշինգտոն է ուղարկվել լրացուցիչ 500 զինվոր դաշնային շենքերի անվտանգությունը ուժեղացնելու համար։ Կալիֆոռնիայում սև ուրբաթն ավարտվել է արյունահեղությամբ։ Սան Խոսե քաղաքի մոլերից մեկում հնչած կրակոցներից հետո հրազենային վնասվածքներով 3 անձ տեղափոխվել է հիվանդանոց։ Նրանց կյանքին վտանգ է սպառնում։ Սև ուրբաթի գնումներ կատարողները թաքնվել են խանութների ցուցափեղկերի հետևում։ Ավելի ուշ առևտրի կենտրոնը տարհանվել է։ Սան Խոսեի քաղաքապետը հայտնել է, որ ոստիկաններն անում են ամեն ինչ կրակողին գտնելու եւ պատժելու համար։
Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը Ստամբուլում հանդիպել է Թուրքիայի գյուղատնտեսության և անտառտնտեսության նախարար Իբրահիմ Յումակլիի հետ։ Քննարկվել են Կարս-Գյումրի երկաթուղային հաղորդակցության վերաբացման և TRIP ծրագրի միջոցով առաջացող տնտեսական, լոգիստիկ և առևտրային նոր հնարավորությունները երկու երկրների համար։ Անդրադարձ է կատարվել շուկաների դիվերսիֆիկացման, լոգիստիկ նոր ուղիների ձևավորման, փոխադարձ տնտեսական հետաքրքրությունների ընդլայնման հնարավորություններին։ Վարչապետը կարևոր է համարում, որ սկսենք խոսել նաև տնտեսական մտածողության փոփոխության անհրաժեշտության մասին։ Ջերմուկում անցկացվող գործարար միջավայրի բարելավումը երկխոսության միջոցով երկրորդ աշխատաժողովում Փաշինյանը ներկայացրել է երկրի տնտեսության զարգացման կարևորությունը պետական շահի համատեքստում։ Փաշինյանը հայտնել է, որ 2026 թվականի կառավարության առաջին նիստում կընդունվի տնտեսական քաղաքականության նոր դոկտրինը, որը կսահմանի Հայաստանի տնտեսության հիմնական ուղղությունները մինչև 2050 թվականը։ Արձանագրումը, որ Հայաստանի պետական շահը տնտեսական զարգացումն է, կարծում եմ այն հենակետն է, որի համատեքստում պետք է մենք նոր բանաձևեր փորձենք ստեղծել եւ հենց տնտեսական զարգացման շուրջ է, որ պետք է ապահովենք համախմբումը։ Հիդրոթերապևտաբանության ու մոնիթորինգի կենտրոնը հայտնում է, որ Երևանի օդում փոշու պարունակությունը գերազանցել է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան։ Կենտրոնում եւ Արաբկիրում ամբողջ շաբաթ Շենգավիթում նոյեմբերի 25-ին, իսկ Նոր-Նորքում չի գերազանցել։ Ազոտի երկօքսիդի պարունակությունը գերազանցել է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան Կենտրոնում նոյեմբերի 19-ին, Արաբկիրում նոյեմբերի 20-ին, Նոր-Նորքում նոյեմբերի 22-ին, Շենգավիթում նոյեմբերի 25-ին։ Ծծմբի երկօքսիդի պարունակությունը չի գերազանցել սահմանային թույլատրելի կոնցենտրացիան։ Ըստ կենտրոնի, օդի աղտոտվածության դիտված ցուցանիշները ոչ թե վտանգավոր մակարդակի են, այլ անբարենպաստ։ Արդեն 69 տարի հեռուստատեսային էկրաններից խոսում են հայերեն։ Նոյեմբերի 29-ը հայկական հեռուստատեսության օրն է։ 69 տարի առաջ այս օրը եթերում ցուցադրվեց մեկ գեղարվեստական ֆիլմ եւ Մոսկվայում տեղի ունեցած հայկական գրականության եւ արվեստի 10-նորյակի եզրափակիչ համերգին նվիրված կինոնկար։ Այդ օրվանից հետո երկար ճանապարհ է անցել հայկական հեռուստատեսությունը։ Այդ ճանապարհը կերտել են մարդիկ, առանց որոնց դժվար է պատկերացնել հայկական հեռուստաաշխարհի ու եթերի բովանդակությունը։ Այդ մարդկանցից է մեր գործընկեր Արթուր Բախտամյանը։ Կապույտ էկրանի պատմության, այսօրվա մարտահրավերների եւ ապագայի մասին նրա հետ Հերմինե Ղարիբյանն է զրուցել։ Ողջույն, եթերում կինոճեպընթացն է։ Մարդը ավազահատիկ է, բայց նաև ավազահատիկը իրավունք ունի երջանկության։ Բարի լույս Հայաստան։ Բարի երեկո բարեկամներ։ Բարև։ Արդեն գրեթե 4 տասնամյակ նրա հարցերն ու պատասխանները մարդու մասին են։ Արվեստի եւ ոչ միայն արվեստի բոլոր խաչուղիներում, եթե չկա մարդը, դա անհետաքրքիր է։ Մարդու միջոցով են բացահայտվում իրավիճակներ, պատերազմներ, խաղաղություններ, հայտնագործություններ եւ կրկին վերադառնում է դեպի մարդը իր բոլոր նույն անհաջողություններով, վրիպումներով, թերացումներով։ Այսօր 25 անգամ պետք է նախադասությունը սկսել եւ շարունակել եսով։ Մարդը, որին պետք է կարողանալ լսել, ասում է Արթուր Բախտամյանը, վաստակավոր լրագրող, հաղորդավար, սցենարիստ, ռեժիսոր։ Բարև, ճակերտներում այսօր լրագրող պարոն Ստիվեն Քուրչյանն է։ Անթիվ զրույցներից այս մեկն է առանձնացնում, երբ խնդրում ենք երկար ճանապարհից մի դրվագով կիսվել։ Սա գիտեք, երբ մեծ թենիսում հանդիպում ես լավ խաղի, այդ դա նման մի 1 ժամ էր։ Նոյեմբերի 29-ը հայկական հեռուստատեսության եւ հատկապես դրա նվիրյալների օրն է։ Ուղիղ եթերում նոր կեսգիշերային ճեպընթացն է։ Հեռուստատեսությունը երևի շատ մասնագիտություններին զուգահեռ, բայց մի տարբերությամբ այն շարունակ գաղտնիքների բացահայտման շրջան է եւ այս առաջի գաղտնիքը բացահայտելուց հետո մեկ էլ հայտնվում է նոր գաղտնիք, հետո նոր գաղտնիք։
Երևանի հեռուստաաշտարակը քաղաքի ամենաբարձր կետից 1956 թվականին սփռեց հայկական առաջին հեռուստաեթերը։ 69 տարի անց փոխվել են մարդկանց պատկերացումները, տեխնոլոգիաները, ինֆորմացիա փոխանցելու եղանակը, բայց հեռուստատեսությունը համառորեն պայքարում է իր կայուն տեղի ու դերի համար։ 100 տարի առաջ, երբ պաստառին հայտնվեց առաջի շարժվող կադրը, ասացին էլ թատրոն չի լինի։ Եվ այդպես գիտության եւ աուդիովիզուալ զարգացումների հետ միասին շարունակ գուժում էին ինչ-որ բաներ, պարզվեց հակառակը, ի վերջո ինչքան ենք հիմա 8 միլիարդ, 9 միլիարդ կգտնվի ամեն մի հեռուստատեսությանը կամ աուդիովիզուալ մեդիային իր բաժին հանդիսատեսը։ Ինչ է անհրաժեշտ Հայաստանին։ Մյուս կողմից հեռուստատեսությունը եւս պետք է ժամանակին համընթաց շարժվի։ Բախտամյանի խոսքով այսօր արդեն գործ ունենք լազերային գործիքների հետ, որոնց պետք է տիրապետել, եթե ուզում ենք խոսքը տեղ հասնի։ Առաջ ուղղակի մուրճ ու մեղ էր, կա ամեն որը պատ է բանանում, փոսեր է բացում։ Հիմա ճշտագույն գործիքներ են, մանր միկրոնային գործիքներ են եւ պետք է դրանց տիրապետես։ Բարդ է, բայց կարևոր է հատկապես բովանդակությունը, եւ Բախտամյանը վստահ է, բովանդակություն փնտրողներ այսօր քիչ չեն։ Կապույտ էկրանի կախարդանքը դեռ երկար, հետապնդելու է դրա սիրահարներին ու նվիրյալներին։ Կհանդիպենք 3-րդ հազարամյակում։ Էրմինե Ղարիբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։ Պատերազմում վիրավորում ստացած մարզիկներն ու հաշմանդամություն ունեցող բազմաթիվ անձիկ շարունակում են անվճար մարզումներ անցկացնել Օլիմպիադանում։ Նրանք նաև մեդալներ են նվաճում տարբեր մրցաշարերում։ Հաշմանդամություն ունեցող մարզիկների արդեն երկրորդ խումբն է մարզումներ անցկացնում Օլիմպիադանում։ Դեռևս մեկ ամիս առաջ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի կարգադրությամբ պատերազմում վիրավորված ու հաշմանդամություն ունեցող բազմաթիվ այլ մարզիկներ հնարավորություն ստացան մարզվել Օլիմպիադանում անվճար։ Մարզվողների թիվն օրեցօր ավելանում է։ Այս տղաների օրինակը վարակիչ է ու դեռ շատերին բերելու է մարզադահլիճ։ Լիքը մարդ է մեզ տես է արդեն մեր կարգավիճակում գտնվող տղերք են ու ստեղծվել է արդեն նոր թիմ, նոր տղաներ են արդեն գալի մեր մոտ մարզվում ու իրանք շատ գոհ են ու հույսով եմ, որ այդպես շարունակվելու է ու լիքը մեր եղբայրները, ովքեր պատերազմին մասնակցել են ու ստացել են վիրավորում, էլի գալու են մեր մոտ, էլի մարզվելու են։ Հաշմանդամային սպորտի զարգացման համար են ամեն փոքր ինչ-որ մի քայլը արդեն դա գովելի է եւ այս հնարավորությունը ստեղծվելից հետո, երբ որ պարոն Ծառուկյանը հնարավորություն տվեց մեծ քանակությամբ զին հաշմանդամ տղաների եւ հաշմանդամ մարզիկների մարզվել, ավելի ակտիվություն է սկսվել եւ արդեն ապագայում միջազգային մրցաշարերի մասնակցության հարցեր են առաջանում, որ մեծ ցանկություններ եւ մեծ ողջավորությամբ են տղաները մարզվում։ Մարզումներն անարդյունք չեն։ Վերջերս կայացած Պարածանամարտի Հայաստանի առաջնությունում մարզիկներից 3-ը՝ Արթուր Մելքոնյանը, Էրիկ Գրիգորյանն ու Էդուարդ Էդիբարյանը բարձրացան պատվոհարթակ։ Գրավել եմ երկրորդ տեղ ծանրամարտի հենուն վարժությունից, էլի պարկաստիրքից։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար սա շատ կարևոր է, նոր ընկերներ ձեռք բերելու առումով, ինչու՞ չէ, ֆիզիկական տվյալները բարելավելու։ Այդ ամեն ինչը նպաստում է, որ մենք ինչքան հնարավոր է ավելի ամուր լինենք, մեր կարգավիճակի մարդկանց ցույց տանք, որ կյանքը շարունակվում է, որ կա սենց հնարավորություններ, նաև շնորհակալություն ենք հայտնում այս հնարավորությունը ընձեռողներին, Գագիկ Ծառուկյանին եւ առհասարակ կազմակերպչական թիմին։ Սա շատ կարևոր է մեզ համար։ Մարզումների հեռանկարային նպատակը նաև 2028 թվականի Լոս Անջելեսի պարալիմպիկ խաղերն են։ Հայաստանը պարալիմպիկ խաղերում դեռևս մեդալ չի նվաճել։ Խնդիր է դրված կոտրել սառույցը։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Դեկտեմբերի 1-ից 3-ն առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Լեռնային շրջաններում գիշերային ժամերին ձյան եւ ձնախառն անձրևի, հովտային շրջաններում անձրևի տեսքով։ Օդի ջերմաստիճանն այդ օրերին աստիճանաբար կնվազի 3-ից 4-ն։ Արարատյան դաշտում եւ նրա նախալեռներում էապես չի փոխվի։ Այժմ հոսանքի պլանային անջատումների մասին։
Հայաստանի էլեկտրական ցանցեր Փակbaşնի տիրական ընկերությունը տեղեկացնում է, որ դեկտեմբերի 1-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը. Արարատի մարզ 11-ից 13-ը, Արտաշատ քաղաք, Խաչատրյան, Միասնիկյան, օգոստոսի 23-ի փողոցներ Մասնակի, Շահումյան գյուղ Մասնակի եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 11-ից 15:30-ը, Արտաշատ քաղաք, օգոստոսի 23-ի փողոց Մասնակի եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, 13:30-ից 15:30-ը, Արտաշատ քաղաք, Մարքսի, Արազի, Մանուշյան, Մռավյան փողոցներ Մասնակի եւ հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, սպառած էլեկտրաէներգիայի անջատումների, ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող, ինչպես նաեւ այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 եւ 08000 0180 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Այսքանը այս թողարկմանը։ Իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսություն։